Ուզում եմ այսօրվա պատկամը սկսեմ Ղուկասի ավետարան 18-րդ գլխից։ Հետաշկիր է Ղուկասի ավետարան 18-րդ գլխի մեջ մի հատ գեղեցիկ պատմություն կա, առակ կա, որ նորա պատմում է Հիսուսը, 18-րդ գլխի առաջի խոսքը ուզում եմ կարդամ, հետո պատմությունը կպատմեմ։ Մի առակ էլ ասաց նրանց նրա վրա, թե պետք է ամեն ժամանակ աղոտք անել և չծանձրանալ։ Հիսուսը ինքը աղոտք անելու և չծանձրանալու համար ուղղակի մի հատ պատմություն կպատմե։ Ու այդ պատմությունը ես չեմ ուզենա կարդամ, բայց որոշակի կուզենամ ներկայացնեմ ձեզ, հետևյալն է, որ մի հատ ոչպեվայրիկին, ով որ դատ ուներ, ով որ անաշտարության զոհ էր, ով որ խնդիր ուներ, ինքը ամեն անգամ գնում էր մի հատ անիրավ դատավորի մոտ և խնդրում էր, որպեսզի իր դատը տեսնի։ Ու անիրավ դատավորի բնութագիրը իրականում շատ վատ էր, շատ բացասական էր, քանի որ ինքը ուղղակի ոչ Աստծուց էր վախենում ու ոչ մարդկանցից էր ամաչում ու իր համար միևնույն էր այդ ոչպեվայրի կնոջ դատը։ Բայց այս ոչպեվայրի կինը շարունակաբար համառորեն դատավորի մոտ գնալով մեկ անգամ դատավորը կանգնավ ու հայտարարեց, թե թեև Աստծուց չեն վախենա։ Գիտեք, ինչքան անբարդավան հայտարարություն։ Ու թեև մարդկանցից չեմ ամաճում, բայց ես ոչպեվարի կնոջ դատը տեսնելու եմ, քանի որ անդատար գալիս է իմ մոտ։ Գիտեք, հետաշկիրը, երբ որ մենք նայենք տիրոջ խոսքը արդեն 18-րդ գլխի 7-8-րդ համարների մեջ, պատմությունը վստահ եմ շատերդ գիտեք, որոշակի էլ ես ներկայացրեցի, բայց 7-8-րդ համարների մեջ Հիսուսը հետևյալն է ասում, բայց Աստված միթե իր ընտրյալների համար իրավունք չի անելու, որ ցերեկ և գիշեր աղաղակում են նրան, թեև նրանց վրա երկայնամիտ է լինի։ Ու այս օրինակի մեջ Հիսուսը ինքը ուզում է սովորեցնել, եթե անիրավ, անբարդավան ու չար թագավորը ինքը ոչպեվայրի կնոջ խնդրանքը շարունակաբար եղած խնդրանքը տեսնելով զիջեց, ոչ կան առավել Աստված լսում է իր ընդրյալների աղոտքը, ովքեր ցերեկ ու գիշեր աղոտում են իրան։ Գիտեք, իրականում շատ կարևոր է, որպես մեր աղոտքը, այս ցերեկը ու գիշերը ինքը կներկայացնի օրվա ամբողջությունը։ Կարևոր է, որպես մենք օրվա մեջ ունենանք ժամեր, ունենանք րոպեներ, որի մեջ կկանգնենք աղոտքի մեջ, բայց իրականության մեջ ես մեկ անգամ եւս հայտարարել եմ, աղոտքը ինքը սկիզբ ու վերջ չունի։ Մենք ամեն օր, ամեն ժամ, ամեն րոպե մենք անդատար աղոտքի մեջ ենք։ Ամեն անգամ որևէ գործ անելուց, որևէ իրավիճակի մեջ հայտնվելուց, դու երբ որ փառաբանում ես Աստծուն, երբ որ կանչում ես իր անունը, աղոտքը սկսվել է մեր կյանքի մեջ ու ինքը չի վերջանա, մինչև մեր երկրից վերանալը դեպի երկինք, ունտեղ էլ կշարունակվի արդեն մեկ ուրիշ մագաշտակի մեջ։ Գիշեր ու ցերեկ աղոտել կնշանակե քո մտքում կամ միամ խնդիր, միամ իրավիճակ, ուղղակի դու անդատար կաղոտես այդ խնդրի համար, անդատար կաղոտես քո երկրի համար, անդատար կփառաբանես տիրոջը։ Ու անգամ ես վստահ եմ ձեզանից շատերի ամենաառաջի խոսքը, որ առավոտ վեր եք կենում, դուք սկսում եք աղոտքով, «Փառք ես Տեր, շնորհակալ եմ Հիսուս, թող օրհնյալ լինի քո անունը», ու քո աղոտքը նորից սկսվեց։ Անկամ ունեցել են պահեր, որի մեջ գիշեր է, երազիս մեջ, թե առանց երազի ուղագի ես աղոտել եմ։ Աղոտել եմ լեզուներով, ուղագի տիրոջ հետ եմ եղել, հայտնություններ եմ առել, երբ որ տիրոջ խոսքը ասում է, ովքեր գիշեր ու ցերեկ աղոտում են, գիտեք, իրականում մենք ես աղոտքի կարիք ունենք։ Իհարկե, սա չի նշանակում, որ ուղագի դու ինքդ քո համար ապրում ես քո ուզած կյանքը, հետո ասում ես, թե ես գիշեր ցերեկ աղոտում եմ։ Աշոտ եղբայր, երբ որ հարցրեց, ինչպես ես աղոտքի մեջ աղոտում ես, հա, ես գիշեր ցերեկ աղոտում եմ, ուղագի ապրում եմ իմ առօրյայիս մեջ։ Ոչ դու աղոտում ես, երբ որ դու քո մտքով տիրոջ հետ ես, երբ որ քո միտքը լծված է իր ներկայությունով, երբ որ քո սիրտը լծված է իր խոսքով, դու քո մտքի մեջ իր խոսքի վրա մտածում ես, դու քո մտքի մեջ փառաբանում ես տիրոջը, դու քո մտքի մեջ ամեն ժամանակ ու անդատար կերպով Աստծո առաջ ես բերում ես աղաղակը, որ նոր այսօր մենք ունենք մեր ազգի համար, մեր հաղթանակի համար։ Ու Հիսուսը ինքը ասում է, որքան առավել Աստված պիտի լսի իր ընդրյալների աղոտքը և իրավունք պիտի անի, ովքեր գիշեր ու ցերեկ խնդրում են նրանից։ Մենք տեսնում ենք Հիսուսի կողմից մի հատ մեծ երաշխիք, որին ուղղակի մենք վստահելու ենք։ Աստված լսում է մեր ամեն մեկի աղոտքը, բայց այս համարի երկրորդ բաժնի մեջ մենք տեսնում ենք մի հատ գեղեցիկ ակնարկ, որ ասում է Հիսուսը,
թեև նրանց վրա երկայնամիտ էլ լինի, թեև նրանց վրա երկայնամիտ էլ լինի։ Գիտեք, իրականում, երբ որ ես կմտածեմ այս խոսքի վրա, իրականում կտեսնեմ հետևյալը, Աստված ինքը կլսե մեր աղոթքը, բայց ինքը պատասխանը կբերե իր ուզած ճանապարով ու իր ուզած ժամանակի մեջ։ Մենք շարունակելու ենք աղոթել, Աստված իր երկայնամտությամբ պատասխանը բերելու է իր ուզած ժամանակի մեջ ու իր ուզած ձևով։ Թե մենք որպես մարդիկ ակնկալում ենք ավելի շուտ, թող հենց վաղ վերջանա պատերազմը, թող ամեն ինչ կայունանա, ամեն իրավիճակ թող փոխվի, հենց վաղը թող լինի, այդ ամենը մեր ուզած ժամանակն է, ու իրականում մենք շատ կուրախանանք, երբ որ հենց վաղը մեր վերջնական հաղթանակի օրը լիներ։ Բայց Աստված երկայնամիտ է մեր աղոթներին պատասխանելու մեջ։ Ու Աստծո երկայնամտության հատկանիշը իմանալով հանդերձ մենք ուղղակի շարունակելու ենք վստահելու իրան։ Մենք աղոթում ենք, Տերը լսում է ու Տերը պատասխանելու է իր ուզած ժամանակին ու իր ուզած ձևով։ Ու գիտեք, շատ անգամ այս խոսքը մեր կյանքերի մեջ գործում է։ Շատ անգամ մենք աղոթում ենք ու ձև հարցեր կա, որոնց համար մենք աղոթում ենք շատ երկար ժամանակ, անգամ տարիներով, բայց հանկարծ ճիշտ ժամանակին մենք ստանում ենք Աստվածային պատասխան։ Ու մենք գոհանում ենք ու մենք հետ ենք նայում ու ասում ենք, Տեր, շնորհակալ ենք, որովհետև այս ժամանակին ամենաճիշտ ժամանակն է, որ դու պատասխանեցիր։ Հետո գիտեք, շատ անգամ ես նկատել եմ հետևյալը, ես մտածել եմ իմ աղոթքից պատասխանը վերցնելուց հետո, այն աղոթքը, որ նա ես սկսել եմ տարիներ առաջ աղոթել ու խնդրել Տիրոջը, բայց տարիներ հետո այն պատասխան ունեցել, պատասխան ունենալուց հետո ես հասկացել եմ, եթե ես ավելի շուտ ունենայի այդ աղոթքի պատասխանը, ես չէի կարողանա ճիշտ ձևով այդ օրհնությունից օգտվել, վայելել ու այդ հաղթանակը տոնել։ Ինչու համար, որովհետև այն ժամանակ այդ հասուն վիճակի մեջ չէի, այն ժամանակ այդ մտածելակերպը չունեի, այսինքն իրականում Աստված ամեն բան անում է ճիշտ ժամանակի մեջ, իրավիճակները նայելով, քննելով, իրավիճակները շատ ավելի խոշկային ձևով տեսնելով։ 8-րդ համարը, որ նրա ուզում եմ կարդալ, հետևյալն է ասում. ասում եմ ձեզ, թե շուտով իրավունք կանի նրանց համար, սակայն մարդու որդին, երբ որ կա, Աստծո հավատ կգտնի երկրի վրա։ 8-րդ խոսքը ինքը ուղղակի հարց է տալիս Հիսուսը։ Հիսուսը ինքը մեկ անգամ ևս հայտարարում է, որ Աստված լսում է և իր երկայնամտությամբ պատասխանում է մեր աղոթներին, սակայն երբ որ մարդու որդին կա, երբ որ Հիսուսի երկրորդ կալուստը տեղի ունենա, Աստծո հավատ կգտնի երկրի վրա։ Գիտեք, ամեն անգամ ես խոսքը, երբ որ ես կարդում եմ, ինչ մի համաղաղակ է դուրս գալիս իմ միջից։ Սկզբի ժամանակներ, երբ որ նոր էի աբաշխարե, ավելի շատ մտածում էի, Տեր Աստված, արդյոք ես այդ հավատքի դիշքի մեջ կլինեմ։ Հետո սկսեցի մտածել, Տեր Աստված, ես կխնդրեմ քո երկրորդ կալուստի ժամանակ ես ունենամ այդ հավատքի դիշքը։ Հետո երբ որ հոգևորապես էլ ավելի աջած սկսեցի մտածել ու ուղղակի արձագանքել, Այո Հիսուս, դու կգտնես այդ հավատացողին, դու կգտնես քո շատ զավակների մեջ, դու կգտնես հենց իմ մեջ, հենց այդ է Աստծո կամքը։ Գիտեք, Հիսուսը չի ասում, որ ես հավատք չեմ գտնի, Հիսուսը հարցնում է, ու այդ հարցին մենք ենք այսօր որոշելու ու պատասխանելու, արդյոք դու մեկն ես, ով հավատալու է, արդյոք դու մեկն ես, ով մինչև վերջ հավատալու է, արդյոք դու մեկն ես, ով որ հավատքով թռիչք է անելու չերևացած բաների մեջ, հենց Աստծո կամքը սա է։ Ու կուզենամ ամեն մեկդ քաջալերվեք, ու ամեն մեկդ ուղղակի ունենաք Աստվածային պատասխան, ամեն Տեր ես հավատում եմ, ամեն Տեր ես հավատում եմ, ամեն Տեր քո շնորհքով ես հավատում եմ, ու քո հավատքի գործը, հավատքի որոշումը, հավատքի խոսքը իհարկե լինի այն հավատքի հետ, որը իրականում քո ներսում է, որը էլ ավելի սկսում է աճել ու բարձրանալ։ Այսինքն մենք տեսնում ենք Աստծո գերագույն նպատակը հետևյալն է, երբ որ դու աղոտում ես, դու հավատքով աղոտես, դու հավատքով աղոտես։ Գիտեք, իրականում եսօր, երբ որ մենք նայում ենք, տեսնում ենք շատ խառը իրավիճակներ, բայց մենք հավատում ենք հաղթանակի, մենք հավատում ենք Աստծո ողորմությանը, մենք հավատում ենք Աստծո շնորհքին։ Գիտեք, մենք հաղթելու ենք ոչ թե այն պատճառով, որ մենք հայ ենք, որ մենք քրիստոնյա ենք, որ մենք համառ ենք, որ մենք ուժեղ ենք, մենք հաղթելու ենք, որովհետև այդ հաղթանակը Աստված մեր ազգին նվիրելու է իր շնորհքով։
Այո, մեր զինվորները կռվում են քաջաբար, մենք աղոտում ենք ամեն մեկս, ինչ կարողանում անում ենք, բայց միևնույն է այն հաղթանակը, որը մենք ունենալու ենք, ավելին է, քան ուղղակի մեր ձեռքբերումը, ու այդ ամենի անունը ուղղակի շնորհք է, ուղղակի Աստծո տրված նվեր է։ Գիտեք, շատ անգամ, եթե մենք ուղղակի բերենք, կանգնենք Աստծո առաջ, ուզենանք այն հաղթանակը, որը մենք ենք կերտում, շատ դժվար է լավագույնը ունենալու համար։ Բայց երբ որ մենք ուզում ենք այն հաղթանակը, որ Աստված ուղղակի իր շնորհքով տալու է մեզ, որ Աստված մեր զինվորի բազուկը զորացնելով կերտելու է այդ հաղթանակը ավելին է, քան մեր ձեռքբերածը։ Ու այսօր մենք այդ ավելի մեծ հաղթանակի կարիք ունենք։ Ու կարևորը, որպես մենք ուղղակի ունենանք հետևյալ արձագանքը. Այո, Տեր, ես հավատում եմ։ Այո, Տեր, ես հավատում եմ։ Այո, Տեր, ես հավատում եմ այդ խոստումներին։ Գիտեք, շատ ու շատ անգամ մարդիկ, անգամ ես գիտեմ նման մարդկանց, տեսել եմ նման մարդկանց, իրանց կյանքի օրհնությունը չեն վայելել ուղղակի չհավատալու պատճառով։ Գիտեք, իրանք հավատացյալ են, իրանք քրիստոնյա են, իրանք մտածում են, թե իրանք հավատում են, բայց երբ որ իրանք կանգնած են լուրջ որոշումների առաջ, սկսում են ավելի փոքրանալ, ավելի փոքր բաների հետևից գնալ, այն բաները, որոնք որ իրանք կարողության մեջ է, բայց հավատքը մեր կարողության սահմաններից շատ ավելի դուրս է, հենց դա է հավատքը, հավատքը կապ չունի մեր կարողության հետ, հավատքը կապ չունի մեր հնարավորությունների հետ, հավատքը կապ ունի տիրոջը վստահելու հետ, ուղղակի մենք վստահելու ենք տիրոջը, ու մենք հենց այդ ժամանակ կտեսնենք Աստծո փառքը։ Ինչու համար է կարևոր աղոտքը։ Գիտեք, աղոտքով մենք կառուցում ենք, աղոտքով մենք քանդում ենք։ Այդ պատճառով ուզում եմ միասին նայենք 2 Կորինթացիների 10-րդ գլխում գրված հրաշալի խոսքերը, որը Պողոս Առաքյալն է մատուցում մեզ, Պողոս Առաքյալն է գրել, գիտեք, ես վստահ եմ, Պողոս Առաքյալը ինքս ընտածքը ապրում էր, ու 2 Կորինթացիների 10-րդ գլուխ 4-րդ խոսքից, երբ որ մենք նայենք, կտեսնենք հետևյալը, որովհետև մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ Աստծով զորավոր բերտեր քանդելու խորհուրդներ են քանդում։ Մենք տեսնում ենք հետևյալը, Առաքյալը ինքը հայտարում է հետևյալը, մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն։ Գիտեք, սրա մեջ ես տեսնում եմ հետևյալը, մենք ոչ միայն մարմնավոր զենքերով ենք հաղթելու հակառակորդին, այլ մենք հաղթելու ենք նաև հոգևոր զենքերով։ Առաքյալ ինքը շատ հստակ ձևով ասում է, մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ հոգևոր, ինչու համար, որովհետև մենք խորհուրդներ ենք քանդում, մարմնավոր զենքերը չեն կարող խորհուրդներ քանդել, մարմնավոր զենքերը քանդում են բեր, մարմնավոր զենքերը քանդում են ֆիզիկական երևածող բաներ, մարմնավոր զենքերը քանդում են հակառակորդի բանակները, բայց հոգևոր զենքերը քանդում են խորհուրդները, սատանայի խորհուրդները ու ծրագրները, ու սատանայի խորհուրդը այսօր մի հատ քրիստոնյա ազգին ճնշելն է, որ նրա մենք աղոտքի միջոցով ուղղակի քանդում ենք այդ խորհուրդը, և հայտարում ենք սատանայի պարտությունը հենց մեր հակառակորդի ու թշնամու հետ։ Ինչու համար, որովհետև մենք կանչված ենք այս անտեսանելի զենքերով, աղոտքի միջոցով, մեր հարճակումների միջոցով քանդելու սատանայի խորհուրդը։ Իհարկե, մենք այսօր պատերազմական իրավիճակի մեջ ենք, ու այդ պատճառով ավելի շատ ես օրինակը տանում եմ այդ ուղղությամբ, բայց այո, նաև ամեն մեկը ձեր կյանքի մեջ ուղղակի թշնամու խորհուրդը քանդելու եք, ձեր կյանքի մեջ եղած հիվանդությունը, դժվարությունը, աղքատությունը, փոքր մտածելակերպը, որի վրա կարծես թե թշնամին ինքն է սահմաններ դրել, ուղղակի դու քանդելու եք աղոտքի միջոցով, որպես այլ ավելի առաջանակ Աստծո շնորների օրհնությունը վերցնելու համար։ Ու վստահ եմ, շատ ու շատ քրիստոնյաներ անգամ իրանց մտքի մեջ ունին սահմաններ, որոնք իրականում քանդելու կարիք կա։ Շարունակության խոսքը և ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, գերի ենք բռնում։ Ամեն բարձրություն, որ գոռոզանում է Աստծո գիտության դեմ, այս համարը, երբ որ ես կարտացի, ամենաառաջինը հիշեցի Արուսյակ հրեշտակապետին, ով որ գոռոզացավ Աստծո դեմ, ով որ հպարտացավ, Աստված իրան ուղղակի երկնքից ներքև շպրտեց, ու իրան մենք այսօր ճանաչում ենք որպես սատանա։
Աստված իրան ուղագի երկնքից ներքև շպրտեց։ Գիտեք, իրականում շատ կարևոր է, Աստված այսօր մեզ հոգևոր զենքեր է տվել, որպես մենք կանգնենք Հիսուսի անունով, ու ամեն բարձրություն, որ կորոզանում է Աստծո գիտության դեմ, կերի բռնենք։ Ամեն բարձրություն, որ կորոզանում է։ Այսօր իրականում շատ ազգեր ու մեր հակառակորդ ազգը կորոզածած է Աստծո գիտության դեմ։ Ինքը կմտածե իրա եսի մասին, իրա ծրագրների մասին, բայց այսօր մենք կանչված ենք աղոտքի միջոցով ուղղակի քերի բռնելու։ Գիտեք, պատերազմը ինքը երկու կողմ ունի։ Ունի մեկ կողմ, առաջի կողմ, տարբերություն չկա, մի կողմ այն կողմն է, որի մեջ այսօր մեր զինվորները զենքը վերցրած պատերազմում են։ Երկրորդ կողմը աղոտքի կողմն է, որ այսօր մեր ազգը աղոտում է, ու սա է իրական հաղթանակը։ Երբեք ու երբեք բանակները չեն կարողանա ֆիզիկական հաղթանակ տանել առանց հոգևոր հաղթանակի, ու երբեք ու երբեք միայն հոգևոր հաղթանակ առանց ֆիզիկական պատերազմի նորից ու նորից հաղթանակ չէ։ Բայց այս երկուսը իրարից շատ կարևոր է, ու տիրոջ խոսքը այսօրվա օրերի մեջ մեր ամեն մեկին քաջալերում է, որպես մենք թշնամու խորհուրդները ուղղակի քանդելով ամեն բարձրացած ու կորոզացած բաներ, որ հպարտացած է Աստծո գիտության դեմ, ուղղակի գերի անենք և ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնենք։ Ինչ է նշանակում ամեն միտք Քրիստոսին հնազանդեցնել։ Ուղղակի կանչել Աստծո կամքը։ Տեր, ես պատերազմի մեջ թող լինի քո կամքը։ Ամեն հպարտացած միտք մենք խոնարհեցնում ենք քո առաջ։ Ամեն անբարդավան խոսքեր, ամեն տեսակի երազանքներ, Հիսուսի անունով մենք հնազանդեցնում ենք քեզ։ Հակառակորդի ծրագրները մենք հնազանդեցնում ենք քեզ։ Հակառակորդի թշնամանքը, երազանքները մենք հնազանդեցնում ենք քեզ։ Ոս մեր հայտարարությունը իրականում ունի զորություն, քանի որ մենք հավատում ենք, որ Աստված մեր հետ է այն հաղթանակի համար, որ ինքը խոստացել է։ Ու երբ որ հոգևոր պատերազմի մեջ, երբ որ աղոտքի միջոցով մենք ուղղակի քերի ենք անում ու հնազանդեցնում ենք, ուղղակի Աստծո թագավորությունը և կամքը սկսում է տիրել ու տարածվել, որը ոչ կբերեն ցանկալի արդյունքը, որի կարիքը իրականում մենք որպես ազգ ունենք. հաղթանակը, օրհնությունը ու Աստծո աճը, որը կզորացնի մեզ ամեն ոլորտի մեջ առաջանալու ու նվաճումներ ունենալու համար։ Գիտեք, ինչու համար այս խոսքերը ես վերցրեցի ձեզ փոխանցելու համար, թե 6-րդ խոսքը նույնպես ուզում եմ կարդամ ու առաջ շարժվենք։ Եվ պատրաստ ենք վրեժ առնելու ամեն անհնազանդության համար։ Վրեժ առնել ամեն անհնազանդության համար։ Գիտեք, կարծես թե Պողոս առաքյալ որ խոսա, կարծես թե այս բառերը, այս արդարադությունները միայն ֆիզիկական աշխարհում տեղի ունեցող իրավիճակների համար է, բայց ոչ նաև հոգևոր աշխարհում տեղի ունեցող իրավիճակների համար է։ Վրեժ առնենք ամեն անհնազանդությունից, ամեն անբարդավանությունից, որ նրա այսօր հրահրում է տարբեր խառը իրավիճակներ, մենք աղոտքի միջոցով վրեժ ենք առնելու, մենք աղոտքի միջոցով կանգնելու ենք իրավիճակ փոխելու համար, մենք աղոտքի միջոցով կանգնելու ենք և վրեժ ենք վերցնելու մեր Աստծո թագավորությունը այս իրականության մեջ բերելու համար, ու երբ որ մենք կանգնում ենք այս հավատքով, իրավիճակը սկսում է փոխվել։ Գիտեք, ինչու համար որոշեցի այս խոսքերը խոսել։ Այսօր շատ ու շատ քրիստոնյաներ, երբ որ մենք ասում ենք աղոտք, իրանք ուղղակի աղոտք հասկանում են թախանձագին խնդրվածք։ Այո, թախանձագին խնդրվածքը նույնպես աղոտք է, բայց աղոտքի փոքր մասն է, որովհետև աղոտքի մեջ մենք զորավոր ենք։ Առաքյալը ինքը ասում է, մեր զինվորության զենքերը մարմնավոր չեն, այլ տիրոջ խոսքն է այդ զինվորության զենքերը, ու այդ զենքը այսօր մեր շուշտերի վրա է, ուղղակի մենք հռչակելու ենք, ոչ թե միայն թախանձելու ենք Աստծուն, այո, նաև թախանձելու ենք Աստծուն, բայց միևնույն ժամանակ հռչակելու ենք Աստծո զորությունը մեր ազգի վրա, Աստծո զորությունը մեր զինվորների վրա, Աստծո ներկայությունը, Աստծո աջակցությունը մեր բանակի վրա,
Աստծո փառավոր ներկայությունը այս երկրի վրա այդ ամենն է, որ հղճագում է, որով մենք կռվում ենք թշնամուտ են։ Այդ ամեն հայտարությունների միջոցով է, որոնք մենք գերի ենք անում ամեն անհնազանդություն, որոնք մենք գերի ենք անում ամեն հպարտություն։ Գիտեք, իրականության մեջ շատ անգամ, երբ որ մենք հատկապես այս օրերի մեջ շատ ու շատ անգամ աղոտքի մեջ ենք, գիտեք, երբ որ իմանում ենք մի հատ լուր, օրինակի համար հարցագում է եղե, 3 օր շարունակ Շուշիի վրա հարցագում է, դժվար իրավիճակ է, գիտեք, մենք կանգնում ենք աղոտքի մեջ, Տեր հաղթանակ ենք մենք խոսում, պաշտպանություն ենք խոսում, թշնամու բանակի ոչնչացումն ենք խոսում, մենք սկսում ենք հրճագել, մենք սկսում ենք խոսքի զորությունը ուղղակի կիրառել, հավատքով կանգնել մեր զինվորների կողքին, աղոտել տիրոջը, ոչ միայն թախանձել, որ Աստված ողորմություն անի, այլ հայտարել եւ հրճագել մեր բանակի հաղթանակը, մեր ազգի հաղթանակը, իրավիճակների մեջ Աստծո ներկայության հաղթանակը։ Իհարկե ես հասկանում եմ, շատ քրիստոնյաներ, ովքեր իրանց իսկ կյանքի մեջ չունեն այս պատերազմական աղոտքի ոճը, չունեն այս վիճակով Աստծո առաջ կանգնելը, անկամ այս իրավիճակի համար իրանց համար դժվար է, անկամ քո անձնական կյանքի մեջ դու ոչ միայն Աստծուն խնդրելու ես, այլ սատանայի վրա, սատանային կապելու ես քո կյանքի մեջ, սատանայի ամեն հնարքներին դեմ ես գնալու ու քանդելու ես այդ ամրությունները, այո, հենց աղոտքի միջոցով, այն զենքերով, որ Տերը տվել է։ Անկամ գիտեք, ես սկսեցի մտածել, Պողոս առաքյալը այդ զենքը մեկ անգամ կիրառեց եւ մի հատ գուշակ ազնավորություն, ով իրանց հետևից էր ընկած, ուղղակի կուրացավ, ուղղակի կուրացավ։ Գիտեք, ես մտածում եմ այդ խոսքի վրա, այդ ամեն ինչը երևույթային աշխարհում տեղի ունեցավ, Պողոս առաքյալը ուղղակի կուրություն խոսաց, ու այդ ազնավորությունը կուրացավ, ով որ ընկած էր իրանց հետևից, թեև լավ-լավ բաներ էր ասում, ինքը մոգ էր, ինքը գուշակ էր, ինքը կախարդ էր, ֆիզիկապես դրսևորում ունեցավ։ Գիտեք, այդ օրինակ ինձ իրավունք է տալիս, որպես ես խոսեմ հաղթանակ մեր զինվորների վրա ու պարտություն թշնամու բանակի վրա, հակառակորդի բանակի վրա, ով լցված սատանայի կամքով գալիս է Աստծո ծրագրները խատարելու, որի մեջ եշպեք, եշպեք ու եշպեք չի հաջողվելու Հիսուսի անունով։ Ու սա այն զենքն է, որով մենք կանգնելու և կիրառելու ենք։ Մեկ ուրիշ օրինակ, որի վրա ուզում եմ որոշակի խոսել, 4 թագավորած 6-րդ գլուխ։ Հետաքրքիր մի հատ պատմություն կա Եղիսե մաշկարեի կյանքից, անցած անգամ ես նույնպես խոսել եմ Եղիսե մաշկարեի մասին, բայց 4-րդ գլխի այս պատմությունը հետաքրքիր է։ Ասորեստանի բանակը պատերազմում էր Իսրայել ժողովրդի դեմ, ու 4:6 մեջ Եղիսեն ինքը մաշկարե լինելով հանդերձ թագավորին տեղյակ էր պահում, թե թշնամու բանակը որտեղ է տարանակալած, ու հանկարծ թշնամին որոշեց հենց Եղիսե մաշկարեի դեմ պատերազմել ու իրան բռնել։ Գիտեք, ես ուզում եմ, որպես մենք տեսնենք այս օրերի այլաբանությունը, մաշկարեն ինքը տիրոջ խոսքով կագնած էր իր ազգի ու իր թագավորի կողքին։ Գիտեք, սա շատ կարևոր է։ Գիտեք, շատ անգամ ես, երբ որ լսում եմ զրույցներ, ինչ որ մեկը, ինչ որ դժվարության մեջ, ինչպես ենք իր հարազատին կանչել են, պատերազմական իրավիճակ է, կանչել են ռազմական գործողությունների մասնակցելու կամ անգամ ուղղակի վերապատրաստվելու, սկսում է շատ ու շատ սխալ խոսքեր խոսել։ Գիտեք, մենք որպես Աստծո ժողովուրդ մեր ազգի կողքին ենք լինելու, որպես մաշկարյական խոսք ունեցող մարդիկ լինելու ենք մեր ազգի կողքին, որովհետև մենք այս ազգի մի մասն ենք։ Մենք տեսնում ենք Եղիսե մաշկարեին, ով որ ինքը ուղղակի մաշկարյանում էր թագավորին լուր տալով թշնամու ծրագրերի համար, ու հանկարծ ասորեստանի թագավորը որոշեց հենց մաշկարեի դեմ պատերազմել, հենց Աստծո ժողովրդի դեմ պատերազմել։ Ու հետաքրքիր, երբ որ մենք նայում ենք 6-րդ գլխի, 4:6-րդ գլխի 14-18-րդ համարները, նախ մինչև այդ համարների մեջ չկա, բայց 13-րդ համարի մեջ ասում է, «Եվ իմացան, որ Եղիսե մաշկարեն Դոթայիմ քաղաքում է»։ Եվ 14-րդ խոսքից, «Եվ այնտեղ ձիեր և կարկեր և մեծ զորք ուղարկեցին, որ սրանք գիշերը եկան ու քաղաքը պաշարեցին»։
Այսինքն Էգան այդ տոտային քաղաքը ու Ասորեստանի բանակը պաշարեց, որպեսզի Եղիսե մաշկարեին բռնի. 15-րդ խոսքը ասում է, «Եվ Աստծո մաշտու ծառան առավոտանց կանուխ վեր կացավ և դուրս եկավ, և ահա զորքը պատել էր քաղաքը, նաև ծիերը և կարկերը, և նրա ծառան ասաց նրան, «Վայ, Տերիմ, ինչ ենք անելու»» Գիտեք, շատ անգամ էսօր շատ մարդիկ ասում են, «Վայ, ինչ ենք անելու, վայ, Տեր Աստված, ինչ ենք անելու»» Գիտեք, ես պատասխան ունեմ, ով չգիտի ինչ է անելու, այո, հաղթելու ենք, մենք ունենք էսօր նպատակ, նպատակ դրված Աստծուց, մեր սահմանները պաշտպանելու, ու երբեք պետք չէ ուղղակի ասել, «Վայ, ինչ ենք անելու»։ Անգամ ձեր անձնական կյանքի մեջ խորհուրդ չեմ տալիս, այս պարակաբակությունը շատ օգտագործես։ Այս ամենը խոսում է քո անելանելի վիճակի մասին։ Այս ամենը խոսում է քո թերհավատության մասին։ Անգամ քո անձնական կյանքի մեջ խնդիր կա, ոչ թե սա ինչ եմ անելու։ Սկսիր աղոթել, սկսիր Աստծուց իմաստություն խնդրել, սկսիր Հիսուսյանը կանչել այդ իրավիճակի մեջ, «Դու գիտես ինչ ես անելու, ուղղակի հավատոկով աղոթելու ես, աղոթելու և հավատալու ես, այս սա է Աստծո կամքը, ուղղակի իգոշտ իրեն զենքերը, որը Տերը քեզի տվել է, ու Եղիսե մաշկարեից առան ուղղակի սավ, Տեր, ինչ ենք անելու, այս թշնամու բանակը պաշարել է մեզ»։ Ու հանկարծ մենք տեսնում ենք մաշկարեի հայտարարությունը, նա էլ ասաց, տիրոջ խոսքը հետևյալն ասում, «Մի վախենա», դեք սա հզոր բառ է, «Մի վախենա», Ջեմա ջան, «Մի վախենա», Արա ջան, «Մի վախենա», Գոհար ջան, «Մի վախենա»։ Ու շարունակությունը շատ հզոր է, տիրոջ խոսքը ուղղակի ասում է, «Մի վախենա», «Ինչու համար չվախենամ»։ Գուցե եթե դու հարցնես, որովհետև մեզ հետ եղողները շատ են, քան թե նրանց հետ եղողները, մեր հետ եղողները շատ են, ու գիտեք այդ շատերը ովքեր են, շարունակությունը կկարտամ, մեր հետ եղողները շատ են, մեր հետ Աստծո բանակն է, մեր հետ երկինքն է, մեր հետ մեր Աստվածն է, մեր հետ մեր Փրկիչ Հիսուս Քրիստոսն է, մեր հետ է երկինքը, ու շարունակության մեջ Եղիսեն շարունակում է ասել հետևյալը, «Եվ Եղիսեն աղոտ կարավ և ասաց, «Ով Տեր, բաց նրա աչքերը, որ տեսնեն»։ Եվ Տերը բացեց ծառայի աչքերը, և նա տեսավ, այն սարի վրա լիքն էին հրեղեն ծիավորները ու կարկերը Եղիսեի շուրջ։ Ես պատրաստ եմ աղոտելու այն մարդկանց համար, ովքեր ասում են, «Ինչ ենք անելու»։ Աղոտեն, որպեսզի աչքերը բացվի իրանց ու տեսնին, մեր հետ լինողները շատ են։ Ով գիտե, որ մենք որպես քրիստոնյաներ հավատացյալ ենք, արեք սովորենք հավատալ։ Գիտեք, եթե գիտեք, ուղղակի պարտավոր ենք հավատալու, գիտեք, գիտենալ են, որ դու ուղղակի հավատում ես, Տերը մեր հետ է, Տերը մեր հետ է, ուղղակի մի հատ պարս հավատք։ Գիտեք, շատ անգամ ամենամեծ խնդիրը ո՞րն է, մարդիկ իրանց հավատքը կառուցել են երևույթի վրա, մարդիկ իրանց հավատքը կառուցել են երևածող բաների վրա, տեսան, որոշակի նշաններ կա, ուրեմն հավատանք, սա հավատք չէ, դու ուղղակի քո հավատքդ կառուցել ես ավազի վրա, հավատքը հետևյալն է, չկա երևույթ, բայց դու հավատում ես հրաշքի, բայց դու հավատում ես, որ Տերը մեր հետ է, չկա ինչ-որ իրավիճակի մեջ փոփոխություն, բայց դու հավատում ես, միևնույն է, մենք հաղթելու ենք, ուղղակի սա այն հավատքի քայլը, որ Տերը ուզում է, որպես մենք կանգնենք այդ հավատքի աստվածային դիրքի մեջ։ Ու Եղիսեն աղոտեց, ինչու՞ չէ, այսօր եկեղեցին նաև աղոտելու է, որպես այս ամբողջ ազգը տեսնի, որ Աստված մեր հետ է, ամբողջ այս ազգը տեսնի, որ Աստված մեր հետ է։ Գիտեք, հետաքրքիր մի անբան, որ տեղի է ունենում, շատ ու շատ վկայությունների մեջ, որոնք մենք լսում ենք առաջնագծից, իրանք գիտեն, Աստված իրանց հետ է, իրանք պատերազմի դաշտում են, իրանք հավատում են, Աստված իրանց հետ է, ստեղ շատ մարդիկ չեն հավատում, պատկերացրեք, իրանք ծայրահեղ վիճակի մեջ են, պատերազմական դաշտի մեջ են, իրանք հավատում են, Տերը իրանց հետ է։ Գիտեք, իշկան օրինակներ եմ լսել, տեսել, լրիվ զինվորները կանգնած աղոտում են, փառաբանության եշկեր են երգում, մեր ազգը այս օրերի ընթացքում լուրջ հավատացյալ դարձավ, լուրջ հոգևոր դարձավ,
անկամ աշխարհիկ մարդիկ ես վկայել եմ այս մասին, անկամ ասում են, մենակ պետք է աղոթենք, որովհետև Աստվածը որ կարող է մեզ հաղթանակ տալ։ Ֆիզիկապես երևույթային առումով այդ ամենը հնարավոր չէ, բայց Աստված է, որ կարող է։ Եթե ձեր մեջ կան մարդիկ, ովքեր չեն հավատում, կարող եմ այդ մեր հարևանի մոտ ուղարկել ձեզի։ Ինքը հավատում է։ Ինքը հավատում է։ Ու գիտեք, ես իմացա, ասեցի, փառք Աստծո, փառք Աստծո։ Երբ որ կաղնում եմ մարդկանց հետ զրուցելու, տիրոջ խոսքից եմ ասում, Տեր, ես ծրագիրը ունի, ես խոսքը ունի, ես խոստումը ունի, գիտեք, իրանք քաջալերվում են։ Վստահ եմ, դուք էլ եք քաջալերվում։ Բայց եթե դեռ անհավատության մեջ ես, կուզենամ հարցնեմ, ինչու համար։ Ինչու համար։ Միթե դժվար է ուղղակի հավատալ։ Գիտեք, մարդը հակված է ավելի շատ իր կյանքի անհաջողություններին նայել, քան երկինք նայել։ Հենց ես է անհավատության պատճառը, կապ չունի իշկան անհաջողություն ես ունեցել, կապ չունի իշկան ես ծախողվե, ընգե, պատվե, միևնույն է, այսօր հաղթելու ես Հիսուսի անունով, հաղթելու ես Հիսուսի անունով։ Գիտեք, շատ անգամ մեր զրույցների մեջ մի հատ կարևոր հայտարարի, որ մենք գալիս ենք հետևյալն է, անգամ ես երեկ մի տեղ ասել եմ այդ մասին, գիտեք, 90-ական թվականների պատերազմի ժամանակ ես նորից եղել եմ հավատքի մեջ, բայց անկեղծ եմ, եկեղեցին հիշում էր պատերազմը, բայց իրական աղոթք չկար, որ նոր այսօր կա, իրական աղոթք չկար, կային մարդիկ, որ աղոթում էին, անկամ այդ մարդկանց աղոթքի պատճառով, մեր ազգի պատճառով մենք հաղթանակ ունեցանք, որքան առավել այսօր, որքան առավել այսօր իրականության մեջ 100,000-ավոր քրիստոնյաներ այսօր աղոթում են, որպես ազգ միլիոնավոր մարդիկ, քրիստոնյա մարդիկ այսօր աղոթում են, ու սա է պատճառը, այս ամեն ինչի կարևորը, որպես մենք գիտակցենք, Աստված լսում է մեր աղոթքը ու պատասխանում է, այսօր մեր ազգի օրը աղոթք է դարձել, ու այդ պատճառով մենք հաղթելու ենք, անկախ ամեն ինչից, դու կհավատաս թե չէ, անկամ եթե ձեր մեջ կա մեկը, երկուսը, երեքը, ովքեր չեն հավատում, միևնույն է, մենք հաղթելու ենք, բայց խնդիրը գիտեք ինչու մեջ է, խնդիրը նրա մեջ, որ քո անձնական կյանքի մեջ դու երբեք չես կարող հաղթանակ ունենալ, մեր ազգը հաղթելու է, իսկ ինչ ես լինելու դու, որն է քո կյանքի առաջ ընտածը, բայց եթե այսօր դու հավատք տնես այդ հաղթանակի մեջ, դու քո կյանքի մեջ նույնպես շատ հաղթանակներ կունենաք։ Գիտեք, հավատքը չերևածած բաների հաստատությունն է։ Հավատքը չերևածած բաների հաստատությունն է։ Պետք չէ հավատալ մի բանի, որը դու տեսնում ես։ Հավատքը չերևածած բաների հաստատությունն է։ Սիրելի եկեղեցի, հավատացյալ ազգ, քրիստոնյա ազգ, ուզում եմ հիշեցնեմ, հավատքը չերևածած բաների հաստատությունն է։ Ու մենք տեսնում ենք, Եղիսեն աղոթեց, իր ծառայի աչքերը բացվեց, ու ինքը տեսավ են հրեղեն, բանակը, կառքերը, որոնք որ շրջապատել էին իրան։ Ու գիտես ինչ արեց Եղիսեն։ Աղոթեց ծառայի աչքերը բացվեց, բայց աղոթեց թշնամու աչքերը կուրանար։ Մեկի աչքերը բացվավ, հազարավորների աչքեր կուրացավ։ Ընդեղ մեր հոգիմ կսե ամեն, ամեն թող կուրանան, ոչ թե ֆիզիկապես, այլ հոգևորապես թող կուրանան, իրանց եկած ճամպեն չգտնին, ուր պտե երտանիշ պտե ենեն, գիտեք, Եղիսեն աղոթեց, Աստծո մարտեր աղոթեց, մեկ-մեկ ես կմտածեմ, ասենք սամանը չանցնենք մեր աղոթքի մեջ, մեր աղոթքը եղնի Աստվածային սկզբունքների մեջ, բայց Եղիսեն ինքը աղոթեց, մենք է կռնանք աղոթենք։ Եղիսեն Աստծո մարտեր աղոթեց, որ այդ բանակը, թշնամու բանակը, հակառակորդի բանակով պաշարել էր այն քաղաքը, որտեղ որ ինքը կար, ուղղակի կուրանար։ Բայց գիտեք, Եղիսեն միամ կարևոր բան արեց։ Իրան կտեսնեին, ուղղակի ճշմարտությունը չէին տեսնի։ Բռնեց, այսինքն այն նպատակի համար, որ եկել էին, այդ նպատակի իրագործելու ճանապարհը չէին տեսնի։ Բռնեց իրանց ձեռքից ու տարավ Իսրայելի թագավորի մոտ։ Իսրայելի թագավորը ասավ, հայ, սրով զարգեմ, կոտորեմ, սպանեմ։ Ինքը ասավ, ընչիկու սրով դու նետով դես բռնել, որ կուզես կոտորել։ Իրանց կերագրե ու ճանապարհը։ Գիտեք, սիգե հոգևորի կարևոր դիշկը։ Շատ անգամ, գիտեք, իրականում միամ կարևոր բան կա, պատերազմի մեջ հակառակորդ կողմը մեր թշնամին է, որին մեր զինվորը սպանելու է, բայց այդ նույն թշնամին, երբ որ գերի է,
Եշպեկ մենք իրավունք չունենք անարգելու իրան։ Եշպեկ մենք իրավունք չունենք անարգելու իրան, որովհետև ինքը թշնամու ցագարագործից դարձել է քո ողորմությանը հանձնվող գերի, ու այդ պատճառով մենք իրա հետ լավ պետք է վերաբերվենք։ Գիտեք, սիկ շատ դժվար անգամ շատ քրիստոնյաների հասկանալը, բայց ես ուրախանում եմ, որ մեր ազգը այդ դիշկի մեջ է, ու մենք մի հատ հայտնի խոսք ասում է, ու մեր ազգը բորենի չէ, այլ գիտեք երին հարգելը։ Բայց այս ուղությունից անցնենք, ու մենք տեսնում ենք այս պատմության մեջ հաղթանակ։ Մեկ ուրիշ օրինակ, որ կուզենամ կարճ բերեմ ու վերջացնենք, գրված է երկրորդ մնացորդաց 32-րդ գլխի մեջ, մենք տեսնում ենք մի հատ պատմություն 5-8-րդ խոսքի մեջ, երբ որ Ասորեստանի Սենեկերիմ թագավորը գալիս ու պաշարում է Երուսաղեմը, Եզեկիա թագավորը ինքը դուրս է գալիս ժողովրդի առաջ ու 5-րդ խոսքից ասում է հետևյալը. Եվ ուժով ծավ Եզեկիան և շինեց բոլոր քանդված պարիսներ ու աշտարակները բարձրացրեց, և դրսից մեկ ուրիշ պարիս շինեց և նորոգեց Դավիթի քաղաքում եղող Մելոնը, և շատ զենքեր և ասպարներ շինեց։ Եվ պատերազմի զորապետները դրավ ժողովրդի վրա, և նրան ժողովեց քաղաքի դռան հրապարակի մոտ, և քաղցրությամբ խոսեց նրանց հետ ասելով. «Զորացեք և քաջացեք, միք վախեցեք և միք զարուրեք Ասորեստանի թագավորի երեսից և նրա հետ եղող բոլոր բազմության երեսից, որովհետև մեզ հետ եղողները ավելի շատ են, քան նրա հետ եղողները»։ Գիտեք, հետաշկիր է այս օրինակի մեջ, Եղիսեմ աշկարեն ինքը տեսավ, հետո աղոտեց ու իրա ծառան էլ տեսավ, տեսավ ու հավատաց, որ իրանց հետ եղողները ավելի շատ էին։ Բայց Եզեկիա թագավորը ինք ուղակի հավատքով կհայտարարի այստեղ. Մեր հետ եղնողները շատ էին, ինքը խոսք չուներ, ինքը տեսիլք չէր տեսե, բայց ինքը կհավատար, որ Աստված իրանց հետ է, ու այդ պատճառով ինքը կզորացներ իր ժողովրդի բազուկը, թեև ինքը պատրաստության աշխատանքներ տեսավ քաղաքի մեջ, ինքը զինամտեր քաղաքից, բայց նաև ժողովրդին քաջալերեց հետևյալի մեջ, «Միք զարուրեք, միք վախեցեք, որովհետև Տերը մեր հետ է»։ Տերը մեր հետ է, գիտեք, սրանից քաղցր բան չկա։ Անկամ են ծայրահեղ վիճակի մեջ էլ, երբ որ Տերը քո հետ է, փրկության ճանապարհ կա։ Այն ամենածանր դժվարության մեջ էլ, երբ որ Տերը քո հետ է, փրկության ճանապարհ կա։ Ու Եզեկիել ինքը ուղղակի հայտարարեց, «Միք վախեցեք, որովհետև Տերը մեր հետ է»։ Մենք տեսնում ենք Ասորեստանի թագավորի նենգությունը, որ նորա կկանգնի պարսպի տակ, կխոսա ժողովրդի հետ իրանց սիրտը թուլացնելու համար, բայց շարունակության մեջ մենք կտեսնենք արդեն 20-րդ համարի մեջ, «Եվ Եզեկիա թագավորը և Ամոսի որդի Եսայի մաշկարեն աղոտ կարին այս բանի համար և աղագեցին դեպի երկինք»։ Եվ Աստված մի հրեշտակ ուղարկեց, ուշադիր լսեք, և Աստված մի հրեշտակ ուղարկեց, և բնաջինչ արավ ամեն քաջ զինվորին, զորավարին և իշխանին Ասորեստանի թագավորի բանակում, և նա ամոտով ետ դարավ իր երկիրը, և մտավ իրա աստվածների տունը, և նրա երանկից դուրս եկած որդիկը նրան այնտեղ սրով սպանեցին։ Ինչ տեղի ունեցավ, երբ որ մաշկարեն ու թագավորը աղոտեցին։ Այսօր թագավորները աղոտքի մեջ են, մենք էլ որպես եկեղեցի, որպես մաշկարեն նույնպես աղոտքի մեջ ենք։ Ինչ տեղի ունեցավ։ Գիտեք, այս խոսքի իրականում շատ քաջալերական են, երբ որ մենք կաղոտենք սե Աստծո հրեշտակը, Աստված հրեշտակ ուղարգեց ու բնաջին ջերեր թշնամու բանակի ամեն զորավարների, կհավատաք ես բանին։ Գիտեք, իրականում ես կհավատամ, որ Աստծո հրեշտակները կպայկարեն, Աստծո հրեշտակները կօգնեն մեր զինվորներին, Աստծո հրեշտակները կպաշտպանեն մեր զինվորներին, բայց իրականում Աստծո հրեշտակը մեջ բանակի մեջ է, թշնամուն հագարագորտին կործանելու, պատժելու համար։ Ուսիք շատ կարևոր է, որպես մենք ուղագի հավատանք, որ Աստված իրա հրեշտակին է ուղարգե,
Եվեթրեշտակ արեք, արեք մաշկարյական վերցնենք այս խոսքերը։ Բնարջին ճարավ ամեն թշնամու հագարագործ բանակի զորավարներին, ու իրանք խայդարակ ելնելով փախան մեր առաջից, ու մտան իրանց աստվածների տունը, եւ հենց իրան ժողովուրդը իրանց ոչնչացրեց։ Ուղղակի արեք հավատանք։ Իհարկե արեք չհավատանք դաժան բաների, բայց արեք հավատանք, որ մեր Աստված ինքը մեր հետ է։ Գիտեք, իրականում այս վիճակի մեջ ամեն մեկիդ կքաջալեր եմ, քաջալերված եղեք։ Ես մեկ անգամ արտենսել եմ, ձեզնից ավելի շատ տեղեկություն ունիմ, ձեզնից ավելի շատ լուրեր կիմանամ, հատկապես բացասական շատ լուրեր կիմանամ ձեզնից ավելի շատ, բայց գիտես մի բանում կտեսնիմ, տիրոջ հոգին կշարժվի մեր մեջ, տիրոջ հոգին կշարժվի մեր ազգի մեջ, ու այս ամենը իրականում քաջալերական է, ու անկախ ամեն ինչից, մենք անգամ զինվորներ ունինք ընդեղ, մարդիկ ունինք, որ նոր են իրանց կանչե գնացել են, մարդ ունինք մեր Կարենը արդեն առաջի օրվանից ընդեղ է, մենք պետք է շարունակենք աղոտելու հավատալ, շարունակենք աղոտելու հավատալ, որ մեր Աստված իր հրեշտակը կուղարգե և կբերեն վերջնական հաղթանակը ու օրհնությունը մեր ազգի համար, մեր ժողովրդի համար։ Նաև կքաջալերեմ ամեն մեկիդ։ Գիտեք, մենք երբ որ ակամյատ մեծ խնդիր ու բոլորս կենտրոնացել ենք այդ խնդրի վրա, ամեն մեկը ձեր անձնական կյանքի մեջ գուցե եւ ունիք դժվարություններ, նույն հավատքով կանգնեք, աղոտեք ու ճեղքում ունեցեք։ Իհարկե մեր ունեցած դժվարությունները, այս մեր ազգի ունեցած դժվարության առաջ շատ փոքր է, անգամ մենք մոռացել ենք, չենք էլ հիշել, բայց իրականում անգամ քո կյանքի մեջ դու կարող ես հավատքով կանգնել, քաջալերված կանգնել, վստահել Աստծուն, անգամ այս համաները, որոնց մասին որ մենք խոսանք, շարունակաբար կարտացեք տիրոջ խոսքից քաջալերական խոսքեր, ուղղակի կարտացեք, հրճագեք ձեր կյանքի մեջ, ու ամենակարևորը, որ այսօր մենք ունենք Աստծուց խոստացված, Տերը մեր հետ է, մենք հաղթելու ենք Հիսուսի անունով, կուզենամ կանգնենք ոտքի աղոտքի համար։